Համահայկական եւ տարածաշրջանային հարցեր օրակարգը եղել է դա։ Ներքաղաքական հարցերին անդրադարձ չի եղել։ Համ Սարասարյանը մի քանի անձները փոխվել են հարակային հետ կապված։ Բացարձակ։ Ինչ ասել են ուժի մեջը եւ ընդհանրապես այդ հանդիպումից հետո մեր դիրքորոշումների մեջ որևէ բան չի փոխվել։ Իսկ համագործակցության առաջարկ եղել է որևէ ոչ։ Տեսեք, դաշնակցությունը պարզ քաղաքական կուսակցություն չի։ Դաշնակցությունը ունի համահայկական կառույց, հետևաբար համահայկական օրակարգ, եւ մենք միշտ այդ մասին հայտարարել ենք, որ համահայկական օրակարգային հարցերով քննարկումներ ունենալու ենք պետության հետ։ Օրինակի համար մենք քննարկել ենք Սևրի դաշնագրի 100-ամյակին վերաբերող հարցը։ Գիտեք, դաշնակցությունը Սևրում մեծ համահայկական խորհրդաժողով է կազմակերպում, միջազգային խորհրդաժողով։ Ուզեցել ենք հասկանանք հարաբերության նախագահ, վարչապետը, ընդհանրապես պետությունը ինչ դիրքորոշում ունի այդ խորհրդաժողովի հետ կապված։ Իսկ այս բնույթի հարցը ենք քննարկում։ Միշտ Արցախի հետ կապված մտահոգություններ են առաջանում Այո, Արցախի հարցը եւս անդրադարձ եղավ։ Նախաձեռնությունը ձեր է եղել պատմական։ Այսպես ձևակերպեմ, եղել են փոխադարձ հետաքրքրություն տվյալ օրակարգային հարցերի շուրջ տեղի ունեցել հանդիպում։ Պարոն Սաղաթելյան, ամիսներ առաջ դուք դերին հարցուցվեցիք, իշխանության քարտի գույնը փոխվել է։ Երբ որ փոխվի, դուք անպայման կտեղեկանա։ Մենք չենք բացառել, որ քաղաքի գույնը փոխվի, եւ ընդհանրապես մեկ անգամ եւս ուզում եմ շատ հստակ նշել. Մեր մոտոցումների, կեցվածքների, դիրքորոշումների մեջ որևէ փոփոխություն չկա։ Դաշնակցությունը ընդդիմադիր քաղաքական ուժ է եւ մեր բոլոր հայտարարությունները ուժ ունեն։ Մարսավա Տիրանիսկայ, ձեր այսպես սուրբ քննադատությունները, ակնհայտ հակասությունների իշխանության հետ խաղացած մի կողմ դնել եւ այդպես համահայկական հարցերից խոսել։ Մենք հենց նաև տարբերվում ենք դրան։ Եթե կան համահայկական հարցեր, մեր ժողովրդի ճակատագրին վերաբերող հարցեր, մենք կարող ենք այդ տարաձայնությունները մի կողմ դնել, ոչ թե անտեսել դրան չհարադառնալ, այլ դրան մի կողմ դնել, հարադառնալ մեր ժողովրդի ճակատագրին վերաբերող հարցերին։ Իսկ այդ հարցերի շուրջ պետք է խոսենք պետության։ Մեր քաղաքական հարցեր որևէ պայմանավորվածի չի։ Պարոն Սաղաթելյան, այս օրերին հայտարարություններ կան, որը ԱՅՈ-ի հանձնաժողովներում նաև դաշնակցականներ կան, ինչպես կարծեք։ Ես չգիտեմ այդ հայտարարությունները ինչ նպատակով են տարածում, ինչ նպատակ են հետապնդում, դաշնակցություն ԱՅՈ-ի հետ որևէ առնչություն չունի, չի կարող ունենալ, մենք շատ հստակ հայտարարել ենք մեր դիրքորոշումը հանրաքվեի վերաբերյալ, դա կեղծ օրակարգ է եւ կոչ ենք անում մեր հանրությանը մասնակից չդառնալ այդ ապօրինի գործընթացին։ Դուք ուղղակի օրինակ չեք մասնակցում, թե ոչ չի կողմ։ Մենք ցանկացած քայլ անում ենք այոն բացառելու համար։ Ոչ։ Իսկ ոչ բոյկոտ անվով է։ Կարևորը այո չլինի, որովհետեւ դա մեր ժողովրդի պետության իրական հարցերի հետ որևէ առնչություն չունի։ Եվ ընդհանրապես չի այս մեր հիմիկվա կոնֆերանս։ Մեր երկրի իրական օրակարգերից մեկը նաև հենց սա է։ Մեր երկրի սոցիալ-տնտեսական վիճակը։ Տեսակ ինչ կարևոր ելույթներ եղան, ինչպեսի հարցեր բարձրացանվեցին։ Այս կարևոր հարցերը թողելով թիթեռ ենք նկարում։ Բայց որ վարչապետի կառավարության նիստում ցուցաբերել է ներկայացնել 7% տնտեսական աշխատավարձի բարձրացումը, որը ծառայության դարձավ նաև ախտապեսական դերը։ Նա թվեր են ներկայացնում, ինչի՞ց է դժվարանում։ Նույն թվերը այստեղ ջարդախում են։ Օրինակ շատ պարզ 7-6% տնտեսական աճ։ Համամիտ ենք, բայց որտեղից է ձևավորվում։ Շատ հստակ մեր գործընկերները նշեցին այդ 7%-ի ինչով է պայմանավորված։ Ինչո՞ւ որնախաստուն արդյունաբերությունը դրա մեջ չի լինի։ Շահումով փառատոների գործունեություն, մեքենաների ներկրումը։ Իսկ բոլորիս հայտնի է, չէ՞, որ լուրջ համակարգային փոփոխություններ մեր երկրում ունեցել չեն։ Եվ մեր այս խորհրդաժողովի նպատակներից մեկը նաև նա է, որ իրական հանրային օրակարգ ձևավորենք մեր երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակի վերաբերյալ։ Նա նշում էր, որ պատմական ցավերով, հա, արկածություն են ճանաչում։ Տեսեք, շատ հաջող այդ թվերը հրապարակել են, հետո փոփոխությունները ներել, հետո հերկվել են, մենք մշտապես
մեր երկրի տնտեսության ներդրումային իրավիճակի, սոցիալական վիճակի հետ կապված հանդես են եկել մեր գնահատումներով, սա եւս դրա մեկ օրը։ Լավ էս վերջին մեկը ստանալ հասկան դրական տեղաշարժը պետք է։ Տեսեք, պետք է ընդհանուրի մեջ նայեն, եթե 2019 թվականին ավել ճանապարհաշինարարությունը եղել է, դա դրական է եւ ողջունում եմ։ Բայց դրա կողքին, եթե օտար երկրներ ներդրումներ չկա, եթե մարդիկ իրենց հաշվի վրա, իրենց առնարանի պարունակության մեջ այս փոփոխությունները չեն տեսնում, ու դրա կողքին կան բազմաթիվ խնդիրներ, պետք է մասին բարձրաձայնել։ Այսինքն մենք իբրև ընդդիմություն խնդիր չունենք 1-2 փոքր ձեռբերումներ անընդհատ նշելու, դրա կողքին չանրադառնալու են հիմնական եւ մեծ խնդիրներին, որ մեր երկրում գոյություն ունի։ Ո՞նց ասենք, դա ծածկված քիչվածությունի Եթե ընդդիմության ներկայացուցիչ իշխանության հանդիպումը կամ պետք է այդ հանդիպումը լինի գարկում, կամ հանդիպելուց հետո ասում են, օ՜, ես ինչ ընդդիմություն ես, որ հանդիպել ես իշխանության։ Այդ կաշկանդումը մենք չունենք։ Եթե մենք ունենք ասելիք, ունենք հարցեր, քննում ենք դա։ Ոնց Ավետարյան, վերջին հանրահավաքից հետո այն մտածում եք մի նոր հանրահավաք կազմակերպելու մասին, նկատի ունեմ շատ սուր էին ելույթները եւ դերի քարտերը էին եկել ձեր համակիցները, հիմա հնարավոր է նմանատիպ մի հանրահավաք ես հաստիկ մինի վերջում չեմ բացառում, արդեն կարմիր է քարտեզը։ Չեմ բացառում, չեմ բացառում հաշտակցում ընդդիմադիր քաղաքական ուսակցությունը, չեմ բացառում, այո, առաջինն իրեն հարավա։ Ոչ ճիշտ ավելի ճիշտ ոչ հանձնաժողովներում, այլ հեղափոխական դաշնակցությունը, քանի ինքնին է ցած։ Իվը կոնկրետ հիմա չեմ կարող հնչեցնել, բայց մենք ասել ենք, որ ոչ շտաբը դիմել է մեզ եւ մենք արգել չենք հանդիսացել, որպեսզի դաշնակցության այն անդամները, ովքեր ունեն լիցենզիա, ընդգրկվեն հանձնաժողովներում, բավականին շատ։ Բայց ԱՅ-ի հետ որևէ առնչություն չունի։